Եվ այսպես, հրաշալի տեղեկատվություն ամբողջ հայության համար, այն ինչ կատարվում է հենց այս վարկյաններին Սապտակ եր Ալիևին, Բաքուն գրավված է ցուցարարների կողմից։ Բաքվի մյուս կողմում մարդիկ են, ովքեր հավաքվել են, հերթ են կանգնել, որպեսի տեսնեն այդ նորաբաց ոճրագործի այգին։ Մյուս կողմից հավաքվել են մարդիկ, ովքեր ոճրագործին պահանջներ են ներկայացնում, նախ զոհված և անհետ կորած զինծառայողների ծնողներն են ոտքի կանգնել և Ալիևից պահանջում են իրականությունը, իրենց տղաների ճակատագրի վերաբերյալ։ Ադրբեջանում կան հազարավոր ընտանիքներ, որոնց տղաների մահերը հաստատվել է, բայց դիերը նրանց չի փոխանցվել։ Ալիևին ժամանակ տվեցին ցուցարարները ընդամենը մի քանի օր, եթե որևէ փոփոխություն չլինի ադրբեջանի ղեկավարության կողմից զոհերին ընտանիքների նկատմամբ, ապա երկրում իրավիճակային փոփոխություն են նախատեսում բողոքավորները, և սա տանելու է այդ ազգամիջյան պատերազմին, որը, այո, Ադրբեջանում կանխատեսելի է, դա պետք է լինի Ադրբեջանում, և դա կլինի Ադրբեջանում։ Ադրբեջանի նախագահ Ալիևը այսօր Հայաստանում է, ամբողջ իրադարձությունները ինքը կոչում է իր հոր անունով, ամբողջ Ադրբեջանը իր հոր պատվին տարբեր կառույցներ ունի, և այդ հաղթանակն էլ կոչում է իր հոր անունով։ Այդ գլուխ գովալու պահը կապրի ու Ալիևը փախնելու է Ադրբեջանից։ Իր ընտանիքի անդամներ աշխարի լավագույն քաղաքներում, լավագույն վայրերում ունեն դղյակներ, ադրբեջանական նավթը վաճառելով։ Իրենք օֆշորներում դիզել են միլիարդավոր դոլարներ, և ժամանակն է եկել այդ միլիարդավոր դոլարները ծախսելու։ Էրդողանի ծրագիրն է աշխատելու, Ալիևը հեռանում է, գալիս է ինչ-որ մեկը, և Ադրբեջանը փոխանցվում է Թուրքիային։ Ադրբեջանը մտնում է Թուրքիայի կազմ և դառնում է թուրքական միասնական պետություն։ Մինչև այդ որևէ անհայտ կորածի կամ զոհի հարց չի լուծվելու։ Զոհերի հարցը հետևյալն է. Ալիևը բոլոր զոհերին, որոնք պատերազմի սկզբին զոհվեցին, հավաքեց ու տարավ լցրեց շնաձկներին կեր, վայրի գազաններին կեր, անգամ անտառներում ադրբեջանցի զինվորների դիերը հոշոտում էին խոզերը։ Այս է իրականությունը, և սրանից հետո ադրբեջանցիները, ովքեր որ գնում են այդ այգին տեսնելու, այդ այգում թող տեսնեն ու մտածեն, թե ինչ է արել Ալիևը իրենց սեփական զոհերի հետ։ Եթե հայ զոհերին նկարագրում են այդպես այդ մոմե արձաններով, ապա պատկերացրեք, թե ադրբեջանցի զոհերին ինչպես կարող ենք մենք նկարագրել։ Օրինակ, մենք հաստատ, եթե նկարագրենք, կնկարագրենք այսպես. ինչ-որ մի շնաձուկ, որի բերանում ադրբեջանցի զոհն է, սա խայտառակություն է, սա ուղղակի մարդ ու ուղեղի մեջ չի կարող տեղավորվել, որ այսքան դաժանություն կարելի է մտածել և ներկայացնել սեփական ժողովրդին։ Ադրբեջանը միշտ էլ ապացուցել է, որ քանի դեռ Հայաստանը կա, այս տարածաշրջանում մենք ունենք թշնամի, և այդ թշնամին մենք ենք։ Հայաստանի իշխանությունները պետք է աշխատեն նախ և առաջ Հայաստանին ապահովելու, անվտանգություն երաշխավորելու համար։ Անվտանգություն կերաշխավորի միայն այն դեպքում, երբ Հայաստանը կունենա ատոմային զենք։ Հետո Հայաստանը պետք է ունենա իր սեփական արբանյակը տիեզերքում, որով կարողանալու է տեղորոշել մի շարք բաներ, որոնք օրինակ չես կարող տեղորոշել Google-ի GPS համակարգով, արբանյակը շատ կարևոր ռազմավարական գործընթացների համար։ Իսկ եթե մենք ունենանք ատոմային զենք, Ադրբեջանը երբեք չի կարող խոսել մեր հետ։ Ալիևը այդ այգին կքանդի, հայերի մասին խոսելից էլ ճնկաչոք աղոթելով կխոսի։ Չպետք է ասեն ատոմային զենք ունենք, ուղղակի դրած է Երևանում, կամ ինչ-որ մի տեղում, պետք է ասենք ատոմային զենք ունենք, ատոմային զենքը կընկնի ցանկացած մեկի գլխին, ով որ Հայաստանի մասին վատը կարտահայտի, կամ որ Հայաստանին փորձի նվաստացնել, կամ միանգամից նրա գլուխը կպայթեցվի, նրա երկիրը կոչնչացվի, օրինակ մեկ կրակոց կամ անվտանգության սպառնալիք լինի ընդդեմ Հայաստանի։ Սա հենց այնպես չէ, սա մեծ երկրների օրինակ է, որոնք գտնվել են թշնամիների շրջակայքում։ Այսօր այդ իրենց թշնամիները իրենց լավագույն բարեկամներն են դարձել վախի մթնոլորտի հիման վրա, այսօր էլ եղբայրություն են անում իրար հետ։ Հայաստանը էլ ադրբեջանին չի կարող սպառնալ իր բանակով, որովհետև ադրբեջանը տեսավ այդ բանակը, մենք էլ տեսանք։ Հայաստանը ադրբեջանին չի կարող սպառնալ, որ հեսա մենք զենքեր ենք առնելու, դուք 10-ը կառնեք, իրենք 100-ը կառնեն, դա էլ սպառնալիք չի, և ընդհանրապես, եթե մենք չունենք ատոմային զենք, էլ կարիք չի լինելու սպառնալ կամ ինչ-որ բան ապացուցել, այդ բանը արդեն ապացուցված կլինի, մեկ քայլ Հայաստանի սահմանը խախտվեց, կխախտվի ձեր տարածքային ողջ ամբողջականություն։ Եվ այսպես, ուշադրություն, Հյուսիսային Կորեայի առաջնորդ Կիմ Չենը իր բանակի առջև սենսացիոն ելույթ է ունեցել, և որը կարծես թե կարելի է նմանեցնել Թուրքիայի վերջի հետ։
Կիմչենը սպառնացել է թուրքերին, հայտնել է իր վերջին խոսակցությունը Թուրքիայի ղեկավարության հետ եւ արդյունքում իր ապրած դժգոհության մասին։ Նա հայտնել է հետեւյալը, որ կան երկրներ, որոնց պետք է զրկել ատոմային ռումբ ունենալու իրավունքից, եւ առաջինը շեշտել է հենց Թուրքիան։ Այո, կա մի երկիր, որը ունի ատոմային ռումբ, որը մտածում է, թե ինքը պետք է պաշտպանի դրանով իր անվտանգությունը, ինչպես օրինակ մենք ենք անում։ Բայց այդ ատոմային ռումբը իրենք օգտագործում են այլ ճանապարով, իրենք դա օգտագործում են, որ դրանով սպառնալիք ներկայացնեն որոշ երկրների համար։ Դրանց հովանավորները մեզ հայտնի են, եւ այդ հովանավորներից առաջինը կարելի է սկսել Թուրքիային հովանավորելու մեջ մեղադրել է Կիմ Չենը, ԱՄՆ-ին, Եվրոպային, Իսրայելին, եւ ինչու լարվել Կիմ Չենի եւ թուրք պաշտոնյաների հարաբերությունները, Կիմ Չենը ունեցել է նման կատաղի ելույթ։ Պարզվում է մի բան. Կանադական ընկերությունը, որը եւ Թուրքիային եւ Հյուսիսային Կորեային վաճառում է զենքի արտադրման համար համապատասխան նյութեր, մասեր, որոշ ժամանակով դադարեցել է վաճառքի Հյուսիսային Կորեային, եւ պարզ է դարձել, որ այդ վաճառքը ավելի թանկ գնով ուղվել է դեպի Թուրքիային։ Թուրքիան առաջարկել է ավելի շատ գին, քան տալիս է օրինակ Կիմ Չենը։ Դրա համար էլ Կիմ Չենը զրկվել էր նման առևտուրից ժամանակավորապես, այսինքն մինչև Թուրքիան կհոգնի դրա ձեռքբերումից, կամ Թուրքիային անհրաժեշտ չեն լինի այդ արտադրանքները։ Թուրքիան թշնամական պետություն է գրեթե բոլոր այն պետությունների համար, որոնք ռուսների հետ են, այո, Ռուսաստանի Դաշնությունը չի տեսնում, որ իր բոլոր գործընկերները թշնամի են թուրքերի հետ, բայց ինքը եղբայրանում է անում Թուրքի հետ, հետևաբար ռուսը դավաճանում է իր բոլոր գործընկերներին։ Չինաստանը չունի լավ հարաբերություններ Թուրքիայի հետ, Հյուսիսային Կորեան չունի լավ հարաբերություններ Թուրքիայի հետ, Հնդկաստանը ատում է Թուրքիային, քանի որ Թուրքիան աջակցում է Պակիստանին, և Պակիստանը դա նույն թուրքերն են համարվում, դրա համար էլ այդպիսի հարաբերություններ են ստեղծվել Հնդկաստանի և Թուրքիայի միջև։ Ռուսաստանից բացի իր բոլոր գործընկերները Թուրքիային տեղն են դնում հարկեղած ժամանակ։ Կիմ Չենը այսօր Թուրքիային սպառնում է զենքի օգտագործմամբ, և Կիմ Չենը ոչ միայն Թուրքիայինն է սպառնում, այլ սպառնում այն բոլոր պետություններին, որոնք փորձեն իր ոտքը տրորել։ Ատոմային ռումբը կընկնի ուղիղ իրենց գլխին, և Կիմ Չենը մեկ վայրկյան անգամ էլ չի մտածի հետևանքների մասին։ Դրա համար էլ այսօր աշխարհում ստեղծվել է դիրք, դրա համար էլ այսօր իր հետ հանդիպել են ցանկանում բոլոր երկրների ղեկավարները, որպեսի Կիմ Չենի առջև ունենան անվտանգության երաշխիք, որ մի օր Կիմ Չենը չի մտածի ռումբ գցենք օրինակ ԱՄՆ-ի վրա։ Այսօր ԱՄՆ-ի ղեկավարությունը ընկած է Կիմ Չենի հետևից, որպեսի նրա հետ բարեկամություն ստեղծեն և անվտանգություն ձևավորեն։ Դրանցից ինքը ունի ատոմային ռումբ իր անվտանգությունը ապահովելու համար։